Բանախար, ռազմական համալսարանից բաղացի մարտական պատասխան պլանի համաձայն համալսարանը քննադատել դեր։ Ազատ, ազատ։ Երկրորդ հարկում զինատարային պատասխան անդելը եւ երրորդ հարկում մարտական պատասխան անդելը։ Տվյալ լսարանում ունենք ահավորված նշանակել բաժաստարտը մեր ապահովանքի հարաբերական ապահովանքը։ Այո, նույն մարտական զինքը ցանկալի կլիներ որ հետագայում շարունակվեր մենք մի քանի բաժաստարտ միակ եզակի տեսադաշտ ունենան բանախարար ռազմական համալսարանի կապի եւ արկածի պետ կապի փոխնդապետ բացատրել ցուցադրել քրակի կառավարում այսինքն ֆիրակները ինչպես քրակ բարի ընթացքը մարտի ընթացքը ապա ժամանակներում ապահովող առավելությամբ պետերի դերերում ամեն դասախոս կապը գալիս է ստեղ դիտարկումը մենք պլաշետով կարող ենք կառավարել կամերան հետախուզություն կազմակերպել